դու իմ հպարտություն, մի կողմ քաշվիր, ու նեղված օրեր իմ հաշվիր, որ երջանկությանս հետ համեմատեմ, ու սիրո ոսկին միջից ատեմ։ Ուր մնաց վայրկյանը մենք իրար նայել, ու համբույրը խենթ չխնայել, ուր կորավ իրար մի վայրկյանից ներել, ու այդ արցունքը համբուրել։ Մի գնա, թե սիրում ես, մի գնա, հեռանալը միշտ էլ կա, բայց վերադարձի ճամփա ցավոք չկա։ Դու մի գնա, թե սիրում ես, մի գնա, կունենաս գուցե ներկա, բայց սիրո գրքում մեծ բացակա, ժամանակը ետ տալու հնար չկա, ու սխալը չես կարող ջնջել, բայց սիրո ժամացույցին սլաք չկա, դեռ կարող ենք մեզ վերադարձնել։ Կոտրված բաժակն ինձ օրինակ մի բեր, սիրտն ուրիշ էլ են օրենքները, թե մի քիչ անգամ հոգում կան զգացմունքներ, բավ է, որ նորից դառնա մեծ սեր։ Մի գնա, թե սիրում ես, մի գնա, հեռանալը միշտ էլ կա, բայց վերադարձի ճամփա ցավոք չկա։ Դու մի գնա, թե սիրում ես, մի գնա, կունենաս գուցե ներկա, բայց սիրո գրքում մեծ բացակա։ Մի գնա, մի գնա, թե սիրում ես, մի գնա, հեռանալը միշտ էլ կա, բայց վերադարձի ճամփա ցավոք չկա։ Դու մի գնա, թե սիրում ես, մի գնա, կունենաս հաստատ ներկա, բայց սիրո գրքում մեծ բացակա։ Մի գնա, մի գնա, մի գնա, մի գնա, մի գնա։ Լսենք Թեժ էր։ Գոռ Գլումովին։ Իմ լավ ընկեր Արան երգում էր «Մի գնա» ու գնաց։ Բայց նա կա, որովհետև նրա երգերը հնչում են։ Շնորհակալություն, Մինաս, որ երգեցիր։ Դժվար է իրականում խոսել շատ և դժվար է ադեկվատ լինել, երբ որ ես Արային երկար տարիներ եմ ճանաչել, մենք ընկերներ ենք, ես միշտ իր հետ վիճում էի իր երգացանկի հետ կապված, որովհետև նա ուներ հիանալի երաժշտական ճաշակ ու ես երբևիցե չէի մտածում, որ ես կարող եմ նրա մասին խոսել անցյալում։ Շնորհակալություն Մինաս կատարման համար, այսքանը, մերսի։ Սուզաննա։ Մինաս ջան, ես ավելի շատ կխոսեմ ձեր կատարման մասին։ Արային բոլորս գիտեինք, գիտենք, սիրում ենք ու կշարունակենք սիրել այս դեպքում միշտ։ Երգը շատ գեղեցիկ երգ է, ստեղծագործություն, ու ես կարծում եմ, այս երգը հենց այսպես պետք էր կատարել։ Ես հավատացի ձեզ, ես հուզվեցի։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Անդրե։ Ապրես, Մինաս, շատ։ Լսում ես, Մինաս, ռաս, ռաս, հետ արի, հետ արի, արդեն վերջ։ ապրես շատ, շատ էմոցիոնալ, շատ, ես կասեի, շատ-շատ էմոցիոնալ ելույթ էր, շատ լավ էր, շատ ճիշտ էր ամեն ինչ, այն ինչ որ փորձերին խոսում էինք, այսօր դու արեցիր ավելին, քան քեզանից իսկապես պահանջվում էր, հենց սկսած նույն շտատիվը գցելուց, այնքան ճիշտ էր ամեն ինչ, այնքան անկեղծ էր, այնքան իսկական էր, թե խոսքդ, թե երգդ, ամեն բանդ, ամեն ինչ ինձ համար ճիշտ էր, շատ սիրուն ելույթ էր, շնորհավոր։ Շնորհակալ եմ։ Ապրես։ Սոնա։ Նայեցի, որ մի գնա, ասում եմ, ինչ ռիսկային ա էլի սենց դուրս գալ ու տիրապետել էմոցիոնալ դաշտը։ Նամանավանդ տենց էներջայզեր ոնց որ Արան էր, հա։ Ասենք, ես ոչ թե որ լինի ինձ գովելու համար, բայց դա ինքն էր ասում, որ պրոստը Սոնան յուբկայով է, ես շալվարով, երկու գիժ ու ուզում եմ հիմա փոխեմ լադա ավելի սենց մենք իրան հիշենք մենակ սենց արցունքներով չէ, որտեվ ինքը կարար սենց մի վայրկյանում սենց ամեն ինչ փոխեր, փոթորիկ լրիվ, այդ դուք որ հիմա սենց անկեղծ, այսենց ասում եմ համ դժվար, որ հենց արա ես երգը վերցրեցիք, երգում եք, ձեր վոկալն էլ լսում եմ, սովորում եք, սովորել եք, բայց ունեք այդ ամեն իրավունքը, որ երգեք, աշխատեք, շնորհակալ եմ ձեր ելույթի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հրաշալի եզրափակում էր մեր համերգային ելույթների։ Շնորհակալություն Մինաս։